Հայաստանի հաշվառում ունեցողներին Ադրբեջանն արգելում է մտնել Արցախ։ Հակարիի կամրջի իրենց անցակետից հետ են ուղարկել Արցախի 3 քաղաքացիների, որ Հայաստանի հաշվառում ունեն։ Այս մասին երեկա հազանգեց Արցախի օմբուդսմենը։ Ես անձամբ եմ խոսել այդ մարդկանց հետ, եւ անգամ նրանցից մեկը իմ հարևանն է։ Այսպես կարող եմ ասել, էլի, որ մշտապես ապրել են Արցախում, ուղղակի ինչ-ինչ պատճառներով հաշվառումը Հայաստանի Հանրապետության։ Մայր ու երեխա են ու եւս մի կին, որ Արցախից Երևան էին եկել բուժման նպատակով, ապաքինվելուց հետո ռուս խաղաղապահների մեքենայով ցանկանում էին իրենց տուն Արցախ վերադառնալ։ Գեգամ Ստեփանյանը շեշտում է, մինչև այժմ Հայաստանի հաշվառում ունեցողները առանց որևէ խոչընդոտի, կարմիր խաչի կամ ռուս խաղաղապահների ուղեկցությամբ անցել են անցակետով, բայց փաստորեն մուտք գործել չի ստացվում։ Գիտի ինչու է այդպես։ Ադրբեջանը շահագրգռված է, որ Արցախում որքան հնարավոր է քիչ մարդ լինի կամ ընդհանրապես հայ չլինի։ Եվս մեկ ապացույց է ստոմբուցմենի, որ Բաքվին Արցախի տարածքն է պետք առանց բնիկ ժողովրդի, իսկ Արցախում հարյուրավոր քաղաքացիներ են ապրում Հայաստանի հաշվառմամբ։ Բնական է, այդ հարցին ով է ուշադրություն դարձրել, ասում է Ստեփանյանը։ Օրինակ Սյունիքից մարդիկ կան Արցախում, որոնք գրանցված են Սյունիքում, բայց իրենց ընտանիքը կառուցել են Արցախում։ Լաչինի Միջանցքի երկու ադրբեջանական անցակետերի միջև հայտնված գյուղերից մեկում ապրող մեր զրուցակիցը 34-ամյա տղամարդը 29 տարի Արցախում է ապրում Հայաստանի հաշվառմամբ։ Մենք չենք փոխել, որովհետև միշտ էլ Արցախը եղել է հայկական, ոչ մեկի համար տարբերություն չի եղել Հայաստան, Արցախ, բոլորի հայրենիք է եղել, դրա համար էլ չենք փոխել։ Կին ու 3 փոքրիկ ունի, ինքն էլ գյուղի մաթեմատիկայի ուսուցիչն է, լսել է ադրբեջանցիների նոր պայմանի մասին, գյուղից դուրս գալ կարող է, վերադառնալ ոչ, որոշել է գյուղից դուրս չգալ։ Քննքին ինչ առաջացել է, ես ոչ ցանկություն ունեմ այստեղ քեմ, ոչ էլ առավել եւս, եթե ինչ-որ մի խնդիր ունես, որ պետք է անպայման դուրս գայ, ես վերադառնայի, որ այդ խնդիրն ասիճանել ուզում դուրս գամ։ Հակարիի կամրջի ադրբեջանական անցակետը ըստ պաշտպանի էթնիկ զտման իսկական ֆիլտր է դարձել։ Հայաստանի հաշվառում ունեցողներից բացի այստեղով նաև պատերազմի մասնակիցներն են զգուշանում անցնել։ Ստեփանյանը շեշտում է, լավագույն դեպքում նրանց թույլ չեն տա հատել անցակետը։ Մյուս տարբերակն այն է, որ նրանց կարևանգեն, մեղադրանք կառաջադրեն։ Եթե անձնագրային տվյալները հայտնվում են քո նկատմամբ ճշտամական տրամադրված պետության պետության եւ նրա իշխանությունների տիրապետության տակ որևէ սցենար չեն կարող բացառել։ Ընդգծում է անձնական տվյալների պաշտպանության հարցին միջազգային կառույցները պետք է արձագանքեն։ Ստեփանակերցի Նարինե Դանելյանը Կարմիր Խաչի ու ռուս խաղաղապահների ուղեկցությամբ Հակարիի ադրբեջանական անցակետը հատել է մի քանի անգամ։ Ասում է, անցակետի ադրբեջանցիները իրենց մասին այնքան բան գիտեն։ Երբ որ մենք մոտեցանք իրան, այնտեղ արդեն իրանց այդ համակարգչի մեջ Արցախի ժողովրդի տվյալները կա։ Ինքը որ քո անձնագրի տվյալները սերիան խոսքի կցումական դիտուր, արդեն այնտեղ ցույց է տալիս, որ դու Արցախի քաղաքացի չես։ Ադրբեջանցի սահմանապահների հարցուփորձն էլ ամուր նյարդերով մարդկանց համար է։ Այդ ամենին ըստ Նարինեի պատերազմի որևէ մասնակից չի դիմանա։ Համերկրացու տոնով Խանքենդի ու Շուշա են գովում։ Խանքենդին որտեղ է ապրում, Խանքենդին սիրուն քաղաքա, այս ախպերություն կլինի։ Ես շաշասնեն բաներ են խոսում, որ հոգեկանից վրա մի քիչ ազդեն, էլի։ Հայաստան-Արցախ սահմանի ադրբեջանական անցակետում միայն կնիկ չեն դնում, առայժմ դառնանում են Արինեն։ Պարզ քեզ հարց են տալիս, ձեր նպատակը Հայաստան գնալու, ինչի համար եք գնում Հայաստան։ Իրանք ասում են, որ մենք յանիմ Ադրբեջանի քաղաքացիներ ենք, մենք։